Բարև ձեզ։ Դուք, եթե կարելի է, ինչպես եք պատկերացնում եկեղեցու ազատագրումը։ Ինչպես։ Այս կողքի որ մեքենաներ գնացինք, Կներեք, դուք ինչպես եք պատկերացնում եկեղեցու ազատագրումը։ Հիմա տեսեք, մարդիկ հավաքվել են, որոնք պաշտպանում են կաթողիկոսին և որոնք դեմ են։ Այս իրավիճակի հանգուցալուծումը ինչպես եք պատկերացնում։ Դուք ինչպես եք պատկերացնում իրավիճակի հանգուցալուծումը։ Ոնց գիտի, ոնց Աստված տնօրինի այդպես։ Դուք ասացիք խոսեմ, կպատասխանեմ։ Գայանե վանքում եմ։ Լավ, լավ եմ պատկերացնում, դուք ինչ։ Իսկ դուք ով եք, կներեք։ Ես Արտուշ Սարկավագն եմ։ Դուք էիք մասնակցում Հովհաննավանքի պատարագներին։ Այո, առաջի պատարագին։ Հպարտ եմ մասնակցելու Հովհաննավանքի առաջի պատարագին։ Առաջի անգամ էիք մասնակցում, դրա համար եք։ Կյանքում առաջի անգամ։ Կներեք, 10 եպիսկոպոսների հետ այստեղ եք հանդիպում ունենալու։ Դուք միշտ բոլոր հարցերին պատասխանում եք այսօր։ Լսում եմ, Ոչ։ 10 եպիսկոպոսների հետ այստեղ եք հանդիպելու։ Ինչ կապ ունի, կարևոր հարցեր տվեք։ Կարևոր հարց է։ Իրենք ձեզ այստեղ են սպասում։ Երևակայ։ Չեք կարող դեռ։ Ինչու՞։ Ինչու չեմ կարող։